این چای یک رسی یک رسی داوامی خورد کارشو پرکسان داوامی خورد کارشو دیدم باعث دیدارت حرفانات مشاور ما جوگو یک رسی نایف مشاور ما آستون نکایتن وای نامانات پاپارکی جمع آستون نکایتن آیا آیا مشاور کس نستی این چای یک رسی Ուրեմն եկեղեցի Քրիստոսի մարմինն է։ Սա շատ լուրջ հարց է։ Եվ այս մարմինը տեսանելի կարառնի, կարա տեսանելի սխալը։ Օրինակ, ես գնում եկեղեցի, մեկը հաղորդություն է վերցնում, ասում եմ, ինչ է այդ հաղորդությունը, ասում եմ, հենց բանը, մարդու ասածը կարող է սխալը։ Այսինքն տեսանելի եկեղեցին կարող է չհամընկնի իսկական եկեղեցու հետ։ Կամ ես մտնում եմ եկեղեցի, մոմավաճառին ասում եմ, այդ ճիշտ է, որ Հիսուս, այս հեքիաթներ չեմ բախում իմ կյանքից, այդ ճիշտ է, որ Հիսուսը հարություն արել, ամեն ասում է, այդ լեգենդ է։ Կամ ես գնում եմ համարսարան դասախոսության, Երուսաղեմից մի հատ եպիսկոպոս է գալու։ Ընկերս գնում ասում է, ընկեր եպիսկոպոս, ես հավատում եմ Հիսուսին, ինչ ասում, աման ջանը հեքիաթները, դրանք առասպելներ են, մի հավատա, ջահել կյանքդ մի խորտակի։ Սա տեսանելի եկեղեցին, կարող է իսկական եկեղեցու հետ հիչ կապ չունենա։ Նրանք, ովքեր հավատում են Քրիստոսին, ինչ են արվում, պեչատվում են, կնքվում են Սուրբ Հոգիով, հա՞։ Այսինքն Սուրբ Հոգի Աստվածը նրանց վրա կնիք է դնում, պեչատ է դնում, որ նրանք Աստծո սեփականությունն են։ Ուրեմն եկեղեցին մարմինը, երբ որ մարմինը ինքը անգործունյակ կլինի, եթե գլուխ չունենա, ճիշտ է, ով է եկեղեցու գլուխը, Հիսուս Քրիստոսը, բա եթե եկեղեցու գլուխը Հիսուս Քրիստոսն է, կեն խաչը դնում նույնն է, ես ա ինչ ասեմ, մեր եկեղեցական ընկալումը նույնացնում է Քրիստոսին և խաչին, ինչ է? Խաչը և խաչը ալվոս։ Այո, ինչ գիտես? Հիսուսի խաչորությանք։ Ես է տենչ չգիտեմ։ Խաչը զոհաս։ Ու միակ մարդ ես ասեմ։ Խաչը զոհաս սեղաննա, որի վրա զոհվելա Քրիստոսը։ Քրիստոսը դրանից առաջ Քարոզներում ասումա, որն է մեծ, զոհասեղանը, թե զոհը։ Իհարկե զոհասեղանն է մեծ, որ սրբացնում է զոհը։ Այսինքն Քրիստոսը, խաչը մեծ է Քրիստոսից, Քրիստոսն էլ Աստված է, մեծ է ամեն ինչից, ուրեմն Քրիստոսն ու խաչը ինչ է, նույնը է։ Սա կոչվում է առաքելական ընկալում։ Այսօր ուզում եմ մի հետաքրքիր բան խոսեմ, ուրեմն եկեղեցին որպես կազմակերպություն ունի իր բարդույթներ, օրինակ եկեղեցում հավաքարարներ են ընդունում գործի, չեն հարցնում հավատում ես թե չէ, ուրեմն եկեղեցին կարա որպես կազմակերպություն ավելի մեծ լինի քան մարմինը, բայց այս կազմակերպության մեջ կարող են լինել մարմնի ճշմարիտ անդամներ, լրիվ հասկացանք ես, ուրեմն կազմակերպությունը որպես եկեղեցի կարող է չհամընկնի մարմնի հետ, այսինքն ինչ տեսնում ես եկեղեցում կարող է քրիստոնյա չլինի, դրա համար Հիսուսն ասում է շատ մեծ գայթակղություններ են գալու, բայց վայ ձեզ, վայ այդ գայթակղությունների պատճառ եղողներին։ Այդ ընկերս, որ գնաց այդ Երուսաղեմի եպիսկոպոսին հարցրել էր, ճիշտ է, այդ եպիսկոպոսին հանեցին գործից,
բայց միջև հիմա անաստված մնաց։ Շատ բարեհաճապես։ Այսօր ուզում ենք մի հետաքրքիր բան խոսենք իրար հետ եկեղեցու մասին, որը քրիստոնյաները երբեմն ականջի հետև գցած հիմար հանմար բաներին լսում են և չեն կարողանում արժանի հակահարված տալ։ Սա էական մի հատ բանը ասում։ Եվ որ Հիսուսը խոսում է, ինչ ասում Պետրոսին, Մատթեոս 16-րդ գրքում. Ես քեզ կտամ երկնքի թագավորության բանալիները։ Ուրեմն մերոն տունը, որ վերանորոգում են այս երրորդ մասին, այս բանալիները տարեթվել են վերանորոգողին։ Երբ ուզի տունը կմտնի, երբ ուզի, այսինքն վստահել են, դա կարևոր բան է։ Բայց այստեղ Պետրոսին Աստված տալիս է երկնքի բանալիները, երկինք մտնելու բանալիները, չունակում։ Ինչ որ կապեք երկրի վրա, կապված կլինի երկնքում։ Մենք միակողմանին կարումներ ունենք Ավետարանի մասին։ Օրինակ Ավետարանում ասում է, որ Ավետարանում ասում է, ներիր մեր պարտքերը։ Պարտք ինչը, նաև մեր կերը, որ Աստծո պարտք ենք, բայց պարտքը նշանակում է նաև պարտք, ես Անժելայից պարտք եմ արել, ոնց կլինի, դա կապված է երկնքում, դու մտի այդ պարտքերը տաս, որ կարանաս ազատվես, ուրեմն է չի կարելի Աստծո խոսքը միակողմանի սարքել, մերկացնել և զրկեր իմաստությունից։ Հիմա տեսեք մեկ ինչ է կարել։ Ունակ էտ ոտ սեղան, որ մինչև հինգերորդ դարը, բոլոր եկեղեցիները պատարակը գրետ են ու ինձ էվյարի։ Որ իրան, այն եկեղեցու խորանը փոքրը, Ռուս եկեղեցու խորանը մեծ, Վերա գինում գնում է, մի 10 մետր գնում ընդեղները մանա գալի բան անում, հայ եկեղեցին այդ կան տեղ չունի, ինչ անում վարակույնը պանում, այսինքը երկրորդական բաների մեջ տարբեր է, բայց էության մեջ նույնանման է, կապելի չա նշանակում, կապել նշանակում է վերջնականապես որոշում կայացնել, և այդ որոշումը ուժի մեզ շալնում երկնքում։ Օրինակ, հայր մեր աղոտքից առաջ մենք աղոտում ենք։ Մեր հայրերը, աշխարհի բոլոր հայրերը իրար հետ, մինչև հինգերորդ դարը, ասել են, որ հարմարը, որ աղոտքի կանգնելուց առաջ, դուք խաչանեք, անընդհոր և որդվող և հոգվում ինձ սրպով ամեն։ Մենք կապում ենք, մեր հայրերի կապացը մենք հիմա հաստատում ենք և դրանով մոտենում ենք Աստծոն։ Մենք Աստծոն մոտենում ենք ուրանումով, որդուանումով և սրպովանումով։ Սա անժխտելի օրենքը։ Հետո, որ պտի հաղորդություն վերցնենք, մենք ինչ ենք անում, գրմեք եկեղեցիք, առաջ գնացել են, այ եկեղեցիք, անչեք, ոգց են գնացել, եկեղեցիր են, կանտ էին, կրատաներ էին, չէ, ինչ են վեցիրորդ դարը, չէ, ինչ էին անում, տներում էին հավաքում, կամ որտեղ են հավաքվեք, գերեսմանատներում, գերեզմաններում են հավաքվել և աղոտք են արել, հաղորդություն են ստացել։ Եվ իս հաղորդությունը 1962 թվից Հռոմի կաթողիկե եկեղեցին որոշեց, որ ծայրահեղ դեպքերում դուք կարող եք բարեխոսական աղոտքները հանեք։ Եվ որ հանեցին, պատարակը տևեց 12-15 րոպե։ Ես տեսել եմ օթանավում կաթոլիկ քահանայի աղոթքը, պատարակը,
անում հաղորդությունը վերցնի։ Ինչ անում, բա քարը որտեղից վեմ քարը, ով դիտի։ Չէ, հա՞, չէ։ Ինչը, ջերնա, հա՞։ Որպես էս թաշկինակը անում, թաշկինակ, էս թաշկինակի վրա բերանք, չի երևում։ Տափակ բարակ մի հատ քար, էսի վեմ քարը։ Այսինքն իրանք կանոնները չեն կարող փոխել։ Ես 1970 թվականին առաջի անգամ գնացի Էջմիածի Կաթողիկոսին։ Եթե որպես եղբարակցության քարոզիչ գնացի, իսկ դիապարը շատ ուշիշ հիշողություն ուներ։ Ասեցի, աման, այս դիապարը կարող է հիշի, ես Համլետն եմ, այն Համլետը։ Ներան ասի, ի՞նչ ես ասել։ Մի օր հանդիպումների ժամանակ ասի, «Վեապարտեր, ես այն Համլետն եմ, որ դուք շվեցարական ժամացույց եք դրել այս իշխանի համար»։ Ուրիշ ես։ Ի՞նչ կացավ, ուրախացավ, եկե ինձի գրկվա այդ օրվանից մեր հարաբերությունն է դրա հայրու օրդու հարաբերություն։ Ասեցի, «Քան ուրախ եմ»։ Գիտես թե, անհավատ ժամանակը դու եկեղեցուն ինչ որ ծառայություն ես մատուցել։ Հա՞։ Հիմա 2021 թվի օրացույցի անել նյութերն են հավաքում։ Այս Աշյան Սրբազանի մի նյութը գիրք են տպել հայ հոգևորականները, չեմ ասում, երևի տեղյակ չեն, բռնագաղթված որոշեն սպանել, որոշեն են հակահեղափոխական գործներություն, հակահեղափոխությունը ինչ է գիտես։ Գնացես հենց այն կարդացի, գնացել ա գերեզմանի վրա մարդ համար աղոթքը։ Հակահեղափոխական գործներություն։ Այսինքն, մենք մի հատ խզում առաջացավ եկեղեցու եւ մեր ժողովրդի մեջ։ Մարդ են գնացել գերեզմանի վրա աղոթք արել, ի՞նչ է պատասխան։ Իրանք անհանգիստ են։ Միակ աղոթքը որտեղ էին անում, Լենինի անբարանի։ Այս չես դե այդ բարի աղոթք էին անում, գոռում ճվում էին միջև իրա։ Մեր ուսածը ինչա, որ մենք կարող ենք մի քայլ անենք, բայց հիշենք, որ այս ամեն քայլերը կապված է երկրի վրա և Աստված դեր երկնքից նայել է, սրանք կապված են նաև երկնքով, այսինքն ուրիշ խոսքով հաստատված են։ Շատ կարևոր բաներ են սրանք, ինչ որ կապես երկրի վրա, կապված կլինի երկնքով։ Այսինքն, հիմա չեմ անտեղյակ եք, թե չէ կա եկեղեցական ավանդություն և կա առաքելական ավանդություն։ Այս ավանդությունը սկզբից ուզել են առաքյալները գրել ավետարանը։ Մեծերը եկեղեցու ղեկավար, ի՞նչ բան, ով է տեսի ավետարանը գրել։ Չէ՞ որ Սուրբ Հոգին լցված է մեր մեջ, և մենք խոսում ենք, ավետարան ենք խոսում։ Մի քանի տարի հետո ի՞նչ տեսան, Սուրբ Հոգիով լցված մեկը ափր-թփր բաներ է խոսում, առաքյալները վախեցան։ Ասեցին, աման, ես հլը մեկ կանք սրանք սենց բաներ են անում, բա որ վաղը մեռնենք, նահատապենք, սրանք շատ վատ բաներ կխոսեն մերա։ Եվ սրանք թույլ տվեցին, գիտեք, Մարկոսը և Լուկասը, մեկը Պետրոսի աշակերտներ, մեկը Պողոսի, սրանք թույլ տվեցին, խնդրեցին, արտոնեցին և ավետարանը գրվեց։ Հենց ավետարանը գրվեց, սկսեցին իհայտ գալ լիքը ավետարանք, մինչև 20 առաջի դարում ձերեկ, Պետրոսի ավետարան, Թովմասի ավետարան և այլը, լիքը, լիքը, ուսուտ-սուտ բաներ են, լավ նյութեր կա մեջը, բայց ամբողջ ամբողջ նյութեր են, բայց ում անունով են գրում Պետրոսի, ում անունով են գրում Թովմասի, ում անունով են գրում Ղուկասի, սրան, հայտնի մարդկանց անունները են գրում, որպեսի ավետարանը իրանց ուզածը մեջ են մտցնել։ Այսինքն, եկեղեցին հենց առաջի սկզնավորման օրից տեսավ, որ բարդություն կա։ Եվ այս բարդությունը ինչ էր, որ օրինակ, հլը գլուխը պետք, մեկը
ապաշխարու դարձեր գալի, առաքյալները ձերքերը տնում էին, Սուրբ Հոգով լցվում էր, չէ՞։ Հետո տեսան ուրիշ տեղ այս նույնը անում են, չար հոգիները են լցվում։ Ինչ անեն, երեք բան մտցրեցին։ Առաջինը ձերք տնողներին ասում էին, դուք պետք է ձեռնադրվեք եկեղեցու կողմից։ Երկրորդն ասում էին բանաձևեր կամ ծես պետք է կիրառեք, երրորդն ասում էին ամբողջ եկեղեցու կողմից օրհնված յուղ պետք է քսեք այդ մարդու վրա, որպեսզի ձեր անձը դառնա երկրորդական։ Տեսնում եք, երեք բան կիրառեցին, որպեսզի այդ մարդկանց անձը երկրորդական լինի։ Նայ Պողոսը ում ասեց ձեռքը դնում էր, աղոթում էր, չէ՞։ Տիմոթեոսին ասում է, զգուշ մնա, հենց ձեռքը դնես նրա մեղքերի թողության համար աղոթես, նրա մեղքերը քեզ են գալու։ Օհո, այդ Տիմոթեոսը փոքր մարդ չէր, էլի առաքյալ էր, առաքելական անձեր էր և եպիսկոպոս։ Ուրեմն սրանք վախեցան, երբ կիրառեցին այս երեք բաները եկեղեցու շնորները պաշխելու համար, որպես միջնորդ լինեն, ոչ թե իրանք կենտրոն։ Միաթ տեսեք ինչ ասեցի։ Ուրեմն առաքելական անձերը, քարոզիչները, որ աշխարհում մեկ ավետարան էին քարոզում, նրանք նեզ դասավորեցին ամեն բան, որպեսի այդ քարոզիչները միջնորդներ լինեն, և ոչ թե ամեն բան, այն եկեղեցին էր այդ բաները անում, այս ինչի են ինչի տարբեր աշխատողների միջոցով։ Օրինակ Դեմասը շատ մեծ փոխում ունեց այդ ժամանակ, սրանց ասում էին առաքելական անձ, աշխարհը սիրեց գնաց։ Եթե եկեղեցին Դեմասով լներ, 100,000-ներով մարդիկ պետք է գնային աշխարհ, բայց եկեղեցին ինքը գործառույթներ ուներ, կենթանի գործառույթներ ուներ, և այս գործառույթների համապատասխան եկեղեցին որպես մարմին ինքը այս գործը անում էր։ Եկեղեցին շատ լուրջ կառույց էր, եկեղեցին դժողքի դռները նրան չեն կարող հաղթել։ Ուրեմն հիմա երեկու այսօր կարդում եմ 1930-36 թվի դեպքերը։ Ուրեմն ասել են, դու ի՞նչ ես արեկանը։ Ասել են, գնացել եմ մեռելոց ինքերեսմաններով, ասել են, դու պրոպագանդա ես արել, ու մեռելների։ Ուրեմն, բա դուք ասում եք, մեռել մարդել են, չէ։ Այսինքն, միտքը սկալվ եք, գլխին գնեք, դժողքի դռները համարյա հայ եկեղեցին ոչնչացված։ 36 թվին կաթողիկոսի սպանեցունից հետո չկա եկեղեցի, ավերակների կույտեր էին, բայց Աստված ինչ ասել, ասել է, դու կտես մի մտածեք, դժողքի դռները չեն կարալու հաղթեն եկեղեցում, և փոխվեց, կերպարանա փոխվեց, հասանք մինչև 80 թիվը, 100,000-ներով գալիս էին եկեղեցի, 88-ը թվին 1,200,000 մարդ հրապարակում կանգնած, ձեռները սենց պահեցին, ասին, մեղա Աստծո, մեղա Աստծո, հուզման չէ Աստծո։ Ամբողջ Հայաստանը մի քանի միլիոնը, մի միլիոն մարդ մեղա եկավ։ Մենք հավատում ենք, որ Աստված ինչ որ ձևով իր արյունով ծածկեց մեր մեղքերը, և մենք մեղքերի թողություն և խաղացում ստանալ։ Ուրեմն մինչև 5-րդ դարը եկեղեցի ինչ աղանդներ այսօր գիտեք այն ժամանակ եղել է։ Ինչ աղանդ գիտեք, կամ մարդիկ կարող աղանդ են չունեն, երրորդությունը ընդունեն, իրանց կեսվածքով են աղանդ։ Գալիս ասում են, այն մարդեսի ստից բանը, և հիմա աներ էին ասում ու խոսում, որ կործանեն ու առաքելական ընկալում։ Եվ սա շատ կարևոր մի բան էր մեր համար։ Այս բաները ինչ էր ասում։ Նաև Հիսուսը մի հատ ուրիշ բան էր ասում։
ինչ որ արցակես երկրի վրա արցակված կլինի երկինքը օրինակ գալիս ասում են 1971 թվին ես գնացի մկրտվելու ահանան ինձ ասեց ամլետ մկրտության անունը ստվեց ասեց իմանաս սատանան քո վրա իշխանություն չունի ամլետ իմանաս մինչև հիմա ինչ մեղ գործել ես հեչ եղա ամլետ դու իմանաս դու այսօր որթե գրված ես ուրեմն հաստորեն եկեղեցի որթե գրված հասարակակ մենք բոլորս անաստված ենք եւ քրիստոսի շնորհով որթե գրվեցինք քրիստոսի եկեղեցուն եւ դարձանք որթե գրվածների մի հատ հասարակակ ուրեմն ես որթեգիր եմ Ես մկրտությունից առաջ շատ հետաքրքիր երկու բան էին ասում։ Ասում էին՝ «Ապաշխարեք, դարձի եկեք»։ Հետո էլ ասում էին՝ «Հարկավոր է, որպեսզի դուք զղջում ապրեք»։ Դրանից հետո մկրտվեք։ Բայց մի հատ ուրիշ բան էին ասում՝ «Հարկավոր է, որ դուք անկեղծ Քրիստոսին դեր քոչեք»։ Մկրտությունը կատարվում էր Սուրբ Երրորդության անունով։ Հայր Աստված, Որդի Աստված, Սուրբ Հոգի Աստված։ Եվ սրանով մարդիկ որդեգիր են կան։ Սա էական մի հատ դրվագ էր եկեղեցու մասին։ Եկեղեցին Քրիստոսի մարմինն էր։ Եվ այս եկեղեցին ժամանակ առ ժամանակ հավաքեց գրված ավետարանը։ Այս ավետարանը վավերացրեց եւ հավաքեց այդ հավատքը, որի համար ինքը մարտնչում էր։ Այսինքն նրա համար հասարավոր զոհեր էին տվել, օրինակ լուսավորիչը, որ երեք ելքն էր, ելա հիշում եք ինչ անում։ Ասեց՝ ուր են այդ սուրբ կույսերի նախատակների շիրիկները։ Երկու տեղ տարած ցույց տվեցին, մեկը Գայան է, մեկը Ռիփսիմ է։ Անդեղ աղոտ քարեց։ Սրա համար է, որ մենք գնում ենք տարբեր տեղեր, սրբավայրեր աղոտ ենք անում, հիշում ենք այդ նահատակված սրբերին, հայցում ենք նրանց բարեխոսությունը, որպեսզի նրանց հավատքին նմանվելով մենք կարողանանք հոր Աստծուն հաճելի Եվ եկեղեցին երկու բան բերեց մեզ հասցրեց, ոնց որ չորեքշաբթի ասեցին։ Առաջինը նոր կտակարանի կանոնը, երբ որ եկեղեցին որոշեց, որ սա է նոր կտակարանը։ Ժամանակին տեսան, որ հայտնություն գիրքը հոգոնակ գրած է, տենց հասկանա, սկսել էին ափր-ծփր մեկնել։ Եկեղեցին ասեց՝ լավ կլինի սրանք որոշ ժամանակ ավետարանը չկարդան։ Բայց այդ ավետարանից չհանեցին կանոնը։ Ինչի՞, որտեղ իրանք չէին դրել, հանել էին դրել։ Եվ ուրեմն հավատամքն էր տեսան աթողիկոսներին սխալ դավանանքները։ Օրինակ այդ Արիոս, Մարիոս սեցի մեծ մարդիկ էին տաղանդավորել, ասեն Հիսուսը, որ մկրտվեց, այդ ժամանակ Աստված դառավ։ Սրան ասում էին, բայց ծնվելուց չէին ուզում սպանը։ Չգիտեմ։ Այսինքն դու չիմացած այդ բանն ես խոսում, ես քեզանից վախենում եմ։ Վախենում եմ մարդկանցից, որ իրաց չիմացած բաներից խոսում են։ Շատ եմ Մի հատ շատ չեմ ուզում պաշտոն ասեմ, մարդ եկավ ասեց կաթողիկոս է, որ ձեզ ընդունում է, հա, հիվանդ է եղել։ Ասի, բայց որտեղ ինա գիտես։ Չէ։ Ասի 1981 թվից մինչև 94 թվը հիվանդ կաթողիկոս են ունեցել։ Ասեցի այնպես բան արա, որ ես չգնամ այսօրվա կաթողիկոսին քո մասին ասեմ։ Մենք որպես եղբայրակցության անդամ ոչ մեկին չենք ուզում ասենք էլի կապասենք, բայց արատը լուրջ բան չի, լուրջ բան չես։ Բոլորն են դեր ասում։ Այսինքն մենք երբեմն խոսում ենք բաներ, որ չգիտենք, սա շատ դժվար բան է, շատ դժվար։
օրինակ մեկը եկավ ասեց, գիտես ձեր եկեղեցին ծեսանեմ, ասի, հա, բայց ես գիտեմ, ասեցի, ինչի համար էր հին ուխտում ծեսը, փոխանակ մոլում, ասեց, հինն եմ, ասեց, չգիտեմ, այսինքն դու այդ հարցը չես ուսումնասիրել, քննադատում ես, ով ես դու իմ համար, իմ համար դու թեթև սոլիկ մի անձ ես, ոչ էլ սրանից հետո ես գնալու Աստծուն աղոթքանես, ասես Տեր Աստված, այս մարդը մի բան գիտի խոսում ա, բա ինձ էլ սովորցրա հին ուխտում ծեսը ինչի համար էր, ինչի համար էր, մեջը զորություն կա, այո, Աստծո շնորը փոխանցելու միջոց է, օրինակ, ես ոչխարը տանում եմ, ես ոչխարի գլուխը դեպի արևմուտք եմ մորթա, այն մեկին է հյուսիս, այն մեկին է հարավ, տարբեր, հանգարց մեկի ուխտը ընդունվեց, Աստված կատարվեց, կասի սխալ է մորթա, նույն ձևի ըխերես, եվ ես ծեսի միջոցով Աստվածային շնոր էր փոխանցում, եւ տարբեր տեսակի զրաբանությունները, ախմախաբանությունները, դմբոյությունները հեչ էին ֆինգակ, սա շատ կարևոր բան է, եւ մենք որ խոսում ենք, մեր հայրերը որ խոսել են, հինգը մատների նման իմացել են հին ուխտը նոր են խոսել, իսկ մենք չենք են ուզում լսենք, ամոթը ասել չենք են ուզում սովորենք մեղա Աստծո։ Հիմա եկեղեցին եթե մարմին ա, եթե ես ու դու բոլորս իրար հետ կազմում ենք տիեզերական մարմին, հարկավոր է այս մարմինը կերակրվի, ինչով, երկու հիմնական կերակուր կա, դրանք երեք է ասել, մեկը Աստվածաշունչը, այս վերջերս ապարանում հավաքել էին մի հատ մեծ խումբ մոտ 30-35 հոգի, ջերմեռան քույրիկներ, ընտիր աղոթք են անում, կյանքում ավետարան չէ, ասի լավ ու՞մ եք աղոթում, Աստծուն, Աստված մեզ գիրքը տվել, որ կարդա, դուք էլ գրակ եք, բոլորդ Աստվածաշունչ ունեք, չիմացա գլխին գան, թե չէ կսկսեն փոխվել, թե չէ, ուրեմն սա կերակուր է, ինչի համար է կերակուր, ինչի համար է կերակուր, որովհետև Աստծո խոսքի միջոցով մենք սովորում ենք ինչ, Աստծո կանքը, սա է իմ կերակուրը, որ Աստծո կանքը կատարել, հիշում եք, հա, սա շատ լուրջ հարց է, երկրորդ, իսկապես հոգևոր կերակուր տալու համար Հիսուսը մեզ հաղորդություն է տալիս, մարմինը եւ արյունը ուտում ենք, ուրեմն սրանք կենսագործներություններ են, գործառույթներ են, որ մեզ կենդանի Աստծոն մոտենալու շնորհն են տալի, Տերը թող մեզ ողորմի, առաքելական ավանդույթը սկզբից բաժանված էր երկու մասի, մեկը կոչում էր գրավոր, մեկը բանավոր, գրավորը համարվում էր ավետարանը, բանավորը ավետարանը հասկանալու հավատը, ինչ հավատով ենք մենք հասկանում Աստվածաշունչը, բայց հետագայում ես տեսան ես հավատքն էլ կարող են փոխել, հա, բռնեցին դա էլ գրավոր սարքեցին, այսօր մենք ունենք հավատանքը, ամեն կիրակի մենք հավատանքը ասում ենք, բայց սաղս էլ անգիր գիտենք, էլի ինչ ենք ասում էտ, ինչ կարիք կա ամեն կիրակի անգիր ասել, ինչ ենք ասում, ինչ ենք ասում, որպես կկարություն, դևերը փախնում են, իսկ Հիսուսի կահանմը կանչելու շետ պատնան։ Ելև պատնան։ Ելև պատնան։ Ելև պատնան։ Ելև պատնան։ Ելև պատնան։ Ինչի ենք ամեն կիրակի հավատանքը անգիր ասում։ Աստծո հետ կապած ուխտը ռեմոնտ ենք անում, վերանորոգում ենք, վերահաստատում ենք, մենք կանգնում Աստծուն ասում ենք, հավատում եմ Սուրբ Երրորդությանը, հավատում եմ, որ դու գալու ես, հավատում եմ, որ դու պատժելու ես,
հավատում եմ, որ դու ողորմած գտած Աստված ես, ինձ էլ ողորմի ու գտա։ Ամեն։ Հա՞, ուխտի նորոգությունը պահանջում է պայմանագիր։ Այդ պայմանագիրը հավատանքն է, մենք էլ արտասանում ենք, ինձ սիրուն է, չէ՞։ Ուրեմն ուխտը, Աստծո հետ մեր կապը, Աստծո հետ փոխհարաբերությունները վերանորոգելու համար մենք կանգնում բոլորս, բարձր չենք ասում, որ չխանգարենք։ Ով Ադամ, իմի Աստված, ի հայրն ամենակարգ, արարիչ երկրի և երկրի, երևելյաց և աներևութից, այսինքն ես իմ արտասանեմ կարողա չկարանամ, բայց երկել կարանամ, ինչ լավ է, գոնե երկելը գիտենք։ Բայց մի բան էլ ուզում եմ պատմել այս ցուրտ օրվա առիթով, կարճ է, ժամը 4-ին կբարձրանանք։ Այս առակած 9-րդ գլխի մեջ ասում եմ, իմաստունը ուզեց տունս շինի, իմաստունը Աստված, Աստված տունը սարքում, այս տունը եկեղեցին է, ինչ անում, ով է հիշում, առակած 9-րդ գլուխ, առաջին տունը, Աստված 7-ը սյուն դրեց, այս սյուն բառը կարդացի եբրայերեն է, նշանակում է 4 կողմի սյուն, այսինքն 4 կողմ ունեցող սյուն, 7-ը հատ սյուն է դրել, ինչ դա քրքիր է, բայց տունը մենակ սյուն չունի, ինչ ունի, հիմք ունի, հիմքը Քրիստոսն է, եւ այլն, պատեր ունի, վերևը բաներ ունի դրա, չէ, բայց սյուների մասն է խոսում, մենք էլ ասենք եկեք, մենք էլ խոսանք, հա սյուների մասին, խոսակ, ես այն ասում է, Քրիստոսի վրա պետք է հանգչի, հանգչի ջան, գավում է նա Սուրբ Հոգին, տիրոջը Հոգին, ուրեմն Սուրբ Հոգին շատ կարևոր մի նախադրյալ է, եթե դուք խոսում եք մի քրիստոնյայի մասին, որը մի կերպ համոզել եք, որ գնված է Քրիստոսի արյունով, հա, պարտադիր է, չէ՞ էսի, այս մկրտելուց առաջ, եթե այս ուխտը կնքում Աստված, մկրտում ես, որ արդարանաս, սրթվես վեղքերից, ազատվես դևերից և ծառայես Աստծո, 4-ը կարևոր բան, բայց այս բաները չեն կարող քո վրա իրագործվեն, եթե դու չես հավատում, որ Աստված քեզ գնել է, այս բանը արժի 2000 կամ 1800 դրամ, ոնց է եղել այս ակնոցը դառնալ է, ես այդ իր ուզած փողը տվել եմ, կարող է խաբել է, կարող է պատասխան ասել, կարող է մոռացել է, կարող է ավել է ասել, հա, բայց ես այդ խանութմանի ուզածի գինը տվել եմ, ես դառել եմ իմ, հա, ոտս դրեցի, բրեն ջարդվեց, դառնանք ռեմոնտ արի, այսինքն իմնը, ուզեմ կգցեմ, ուզեմ կներկեմ, ուզեմ կսրբեմ, իմ սեփականությունն է, մենք Աստծո սեփականությունն ենք, որովհետև գնված ենք Հիսուս Քրիստոսի արյունով հարկ Աստծո, բայց, մենք նաև կնքված ենք Աստծո հոգիով, ուրեմն Սուրբ Հոգին, ոնց որ արյան նման մի բան ունի, որ շրջում է մեր մեջ, օրինակ հացը, որ հաղորդություն են անում, ցորենի հացը էլի, գինին ինչա, սովորական գինի է, չէ, եթե Սուրբ Հոգին Աստված չէ, դի մեր մեջ չի կարա կյանք դառնա, ճիշտ հասկանալ, ճիշտ է, ուրեմն Սուրբ Հոգին դա մեր մեջ կյանք է դարձնում, մենք խմում ենք Հիսուսի արյունը, մենք ուտում ենք Հիսուսի մարմինը, եւ մենք կյանքի մեջ զորացած պտույտ ենք գալի Փառք Տիրոջը, ուրեմն Աստծո օրհնության 7-ը սյուներից մեկը կոչվում է Տիրոջ Հոգին, ուրեմն այդ Սուրբ Հոգին հենց այնպես հոգի չի, Աստծո Հոգինը, երկրորդ իմաստության Հոգի, օրինակ մենք մի հատ տարիքով քույր ունենք, մեր բաները էլ խոսում, մենք սաղը սնում ենք իրանից, բայց անգրագետ էլ էլի, ինքը ավետարանը չէր կարող, կարթա իրան որ կարթում է, ինչ է, իմաստության հոգին եկեքեր մեջ է, բայց ես մի հատ բան ասեմ, օրինակ
Բայց դեռ ինձ հավառում են, ինչի՞։ Որտեղ հասկացողություն չկա, անջատ չկա։ Ուրեմն այդ հոգին նաև իմացողության, հասկացողության հոգի է գալիս մեր մեջ, այդ հոգին մեզ հանճար է տալիս, որպեսզի իրավիճակները մենք կարողանանք տարբերել։ Ես շատ քիչ բան գիտեմ քաղաքականությունից, ես վերջերս հալուրերը լսում եմ, որ գնամ վազեմ ավոքանեմ։ Չեմ հասկանում, որովհետև գիտեք, օրինակ Հայաստանի արտաքին գործերի նախարարը հանդիպել է Ադրբեջանի արտաքին գործերի ինչ են ոսել, իրավունք չունեն ոչ մեկին ասել։ Մենք էլ ավոք ենք, ի՞նչ, դատենց է, այսինքն ավոք ենք ավոք, և թող Աստված ես անկեղծ ավոքի հոգին մեզ շնորի մեր ազգի փրկության համար ավոքանի։ Եվ ես հանճարը կամ ջոգելը կամ իմացողությունը մեզ կարատա Սուրբ Հոգին, որ Աստծո եկեղեցու սյուներից մեկն է։ Հետո Աստված մեզ տալիս է խորհրդի հոգի։ Խորհրդի հոգի երկու իմաստ ունի։ Ինքը, ես նեղության մեջ եմ, ունեմ Այդայնացքը, Այդա ջան, դու որ նեղության մեջ ես, ինչ ես ասում, բանը չեմ անում, բանը ի՞նչ անում, ինքը չգիտի որ ինձ խորհուրդ է տալու։ Աստծո Սուրբ Հոգին մեզ խորհուրդի է տալու։ Բացի դրանից եկեղեցու մեջ այդ սյունը 7 խորհուրդներն է նշում եկեղեցու, որ մենք սիրով կատարում ենք։ Այս իմաստությունն ու մեր հանճարը, որ Սուրբ Հոգին տալիս է, մեզ թելադրում է, որպեսզի մենք կարողանանք պաշտոնյաներին չքննադատենք։ Մեր հասարակարգը ի՞նչ հասարակ, դեմոկրատական ասենք, դա էլ գործում է։ Անգլիա գիտես ինձ գորլած բախն պանտեն տա, գիտես է, բայց եթե միան թետ տնես ոտի տա, իշ կան ուզում ես գորլան, որ կես պանար ասի, աթոր են սարկը տանում պանում է թերապրում, գորլով, ճովլով, գորլով, ոտների տա աթորը, բան չեք կարաց, Անգլիայի հողի վրա դու իրավունք չունես, ոչ մեկին քննադատես, որովհետև դա թագավորի հողն է։ Այսօր այդ թագավորը թագուհի է, չէ՞, բայց դու հողի վրա չես, այսինքն օրենքներ են աշխատում։ Հիմա դու սա գալի, որ մենք այս նույն մեթոդը չենք կարա կիրառենք Քրիստոսի եկեղեցու մեջ։ Օրինակ հիմա փառք ասել այդ վեհապարին հայհոյելը, որ վերջացավ, այդ հայհոյելու ամենագագաթնակետին աղոթք արեցի, ասի Աստված ջան, սրան առավոտ վեր եմ կենում, մեկը գալիս է, ինձ ասում, հələ լսի ինչ են ասում։ Ինձ ես մարս ինձ ասում։ Ես բեապարը, որ կաթողիկոսը դարել է, պետությունը միջամտը գալ։ Վերա գնացի ինչ միացի ամենաշեխերի մոտ կաթողիկոսը չէ, մյուսների։ Արասի ինչ ինչ են սրա, ո՞ր են, կուժել են, ասեց պի։ Այդ տղա ասի, ինչ Ռուսաստանի լծի տակ են գանցել, ո՞ր են, կաթողիկոսն են են նշանակի, ունեք հայ եկեղեցի գոյցի չունի։ Այսինքն ծնուրամիտ բաներ են քեզ։ Ներսես աշտարակեցին, գնում ցարին ասում է, դու ինձ խաթեպը դարձրի, դու ասիր հայկական Արմյանսկի գուբերնիա պետի անել, չարիր, ես ով վարա եկեղեցի գոյցի, ակցրեք սիմի, ներսես աշտարակեցին, կաթողիկոս ամեն, մի, հատ բանը ասել, ասել է ամոթերերը, ես կաթողիկոս մարդ էի, հովեցիք այսքան տարի քարոզեցինք, որ Ռուսաստանը գալու է Հայաստանը նահանգ պետիսարքի, խաբեցիք, միշտ է, միշտ արդեն է, միշտ, սա նշանում է Հայաստանը կաթողիկոս, Աստծո Սուրբ Հոգին իր շնորհները լսում է կաթողիկոսի վրա, եւ սրա սկսում են կենթանացնել եկեղեցին։ Ինչի վրա են հիմա անցել է, էլի, պատմեմ, թե քե ինչ գայնացած, ով էին, ես իրանց փոքրը արմատը չգիտեմ, եկեղեցին բացում էին, բացման օրից լիքը մարդ էր լսում, սրանք պատավել էին, ոս դրա է, այդ տղա, բայց
1200 հատ քանդած եկեղեցի քանդող հասարակարգը այսօր չգիտեն ինչից բռնվեն։ Հա լա, ես ոչ մի բան աստծուն չեմ ավազում, հա, էսը չկա, Հիսուսը չկա, լա, այդ մարդը ոնց ապրի, հույս չունի, համար չունի, ոչ մի տեղից չի կարա բռնվի։ Այսօր մեր բռնվելիք տեղը Հիսուս Քրիստոսն ու իր եկեղեցին, ճշմարտության սյունը ու հաստատությունը։ Մենք ամուր պետք է կանգնենք այս եկեղեցու կողքը, որպեսզի կարողանա Քրիստոսը վերակերտել, վերաշինել իր եկեղեցին։ Վերջացնում եմ։ Իս հոգին սյուներից մեկը, զորության հոգինը, իսկ նայ վրեժան չկա, հիմա բան, ազիվ եկել եմ նստել, պիցա մարդ է, հանի տարեկան է, մորիս, 72, ոչն է։ Հա, 71, ուրեմ է, այս 71 տարեկան մարդը վերեն հար չկա, մեկ է կտնել ես, մեկի մարաղոտ ենք, անում դա բանում ա, խիտ, իմ զորությունն է, չէ արա, ես որ կարանայի ինձ կոգնեի, հա, իսկ մեկ Հիսուսին, որ ծեցում էին ինչ էին ասում, դե քեզ օգնի, հա, խաչից ինչի, որ հավատան, այնքան մարդկար խաչից ինչը արդի չհավատաց, ուրեմն, կեղծ, խարոստեր, սուտանում խոսքեր միշտ ըլնելու են, ուրեմն, այդ սյուներից մեկը զորության հոգին է, ես այսօր չեք պատկերացնի, ինչ զորություն եմ ստանում, որ ես մեր ազգի համար աղոթում եմ, սրտիս մեջ ինչ էր դրել, չեմ հիշում եք, թե չէ, մենք 2017 թվականից աղոթում ենք, չէ, ինտենսիվ մեր ազգի ֆրկության հատրանից առաջ էլ չեմ ասած, մենք տենում ենք, որ վերջացած է մեր ժողովուրդը, հավատացնում եմ ձեզ, մենք պրծած մի հատ ազգ ենք, որպես ազգություն վերանալու ենք ու գնանք, Աստված վերջի հնարավորությունն է տվել, իսկ մենք այդ հնարավորությունը պանած օրոտակոս ապրծության բաներ ենք ասել, Տերը թող ես բոլորին։ Ուրեմն այդ զորությունը մենք Աստծուց ենք ստանում, հետո գիտության հոգի, գիտությունը գիտես ինչ հետաքրքիր բան է, չեմ ասում գիտնական տեսել եք, թե չէ, շատ միամիտ են, օրինակ մեր շեֆը Ալիխանյանն էր, ասի հրյաներին գործից անում էին, որ մեզ ֆիզիկոսներ, ասի Երևանում տուներ, տալի կաչում էր, ասում էր իմա Երևանը Մոսկվա չի, սուրտիսանը Հայաստանը դարել էր Երևանը գիտական կենտրոն, Սովետի բոլոր մեծ գիտնականները Երևանում էին, ասի որտեղ են ապրում, սա գիտեն, օրինակ մենք այդ ակադեմիկոս մեզ դասը չէ, քան իրան հասակ է, ասես տենաս, այսի մի բան գիտի, այդպես պարս մարդիկ էին, Խարիտոնով էր ազգանում, հետ իներ հրյա, հետ ու իմացան, էլի, ուրեմն տեսան այս մարդուն չեն կարող զսպեն, ինքներ հուսապցական չէր, իրան էր անին, այսա գիտությունը միջուկային ֆիզիկան Հայաստանում բերած, մենք պետք է հասկանանք, որ այս գիտությունը լավ բան է, բայց եթե Սուրբ Հոգու տված պատուղի գիտությունը չի, անիմաստ է, հիշում եք այդ մեր երկի մեջ է կա, Կորինթոսի 13 գրքի մեջ, մա եթե նենց հավատք ունենամ, սարերը տեղափոխեմ, բայց տենամ ես քուրս կեղջուկրակա, զզվում եմ իրանից, ամեն դասը դա անիմաստ մարդ է, դրանից փախեք, չեք հիշում այդ տեղը, սեր չունի էլի, հա, բան չես կարա անես, հա, օգնի, օրինակ ես ինտերնետից մեկ-մեկ օգտվում եմ, ես ռուսական սայթերում մի հատ աղջիկ եմ բերել, սիրտը չունի, մեկի ոռնաշարը, որ օպերացիա չանենք մեռնի, մեկի գլխի մեջ ուրց կա, երեք է գրելի, ասում եմ, Աստված ջան, ես նրանց համար ինչ անեմ, մի միլիոն չունեմ, ինչ անեմ, ոտքեր անեմ, ասում Տեր ասես, դու ես բարեկին օրհնի, ողորմի ու խղճա, վերջի կարևոր կետը այդ սյուներից, սյուները կարևոր բան են, ինչ գիտեք,
Հիշում ես Սամսոնը ինչը քանդեց։ Տաճարը լիքը մարդ կար, փոխանակ տաճարը քանդեր, հիմքերը քանդեր, ինչը քանդեց, սյուները բռնեց, շարժեց, ամբողջ տաճարը քլվեց։ Աստծո վախի հոգի։ Սատանան ամեն կերպ մեզնից ուզում է այդ Աստծո վախը հեչ անի։ Նույնիսկ ողոքական քարոզիչների գրքեր կարդացին, գնացել է ասել, նա ինչի մասը քարոզը, երեսը, Աստծո վախը, էլ ասել Աստծո վախը չէ, իմացում են Աստծո վախը ծածածը, մոտ ասի, ուրիշ բանեցել է խոսը, երես հայտնի մարդերը, այսինքն մեր եկեղեցին ինչ ասա, ասում է այդ հաղորդությունը, որ վերցնում եք, հենց հենց մի բան չի, ահով մոտեցեք, երկյուղով եկեք և հաղորդվեցեք, այսինքն այս սյուներից մեկը Աստծո վախն է, շատ կուսեմ, որ այս եկեղեցի սիրողների միությունը, որ մենք ենք, եկեղեցի գնացողների միությունը, որ մենք ենք, Աստծո երկյուղով միշտ քայլենք, ընթանանք, փառք Աստծո, ամեն։